Այդ ապա քրեականացումը դուք եք արել, իսկ քրեական օրենսգրքի 137-1 հոդվածը, պարոն Վարդանյան, ով էր ընդունել ու այդ հոդվածով մոտավորապես 800 քրեական գործեր եք հարուցել տարբեր քաղաքացիների դեմ վարչապետին վիրավորելու համար։ Հիմա ապաքաղաքականացրել եք եւ այդ ապաքաղաքականացման արդյունքում քաղաքացիական հայցերով է ձեր ազգային ժողովի նախագահը գրոհում նույն քաղաքացիների, լրատվամիջոցների եւ լրագրողների վրա։ Խոսքի ազատությունը պիտի երաշխավորի այլոց իրա։ Այդ Ռուստամ Բաքոյանը, որ հիմա դատանի վճռով արդեն պետքա ներողություն խնդրի ու տուգանք վճարի։ Այն Արթուր Հովհաննիսյանը, ձեր խմբակցության քարտուղար, որ լեզու ու ականջ էր ուզում կտրել, սպառնալիքներ, վիրավորանքներ ու զրպարտություններ էր հնչեցնում։ Էդի խոսքի ազատության մեջ է տեղավոր։ Այ Ղազարյան Էդգարի խոսքը չի տեղավորվում, էլի, խոսքի ազատության մեջ։ Քեզ էլ էսկի բանի տեղ էլ չեմ դնում, որ ասեմ Պետրոս։